Իրանք քնում են բանով, վախին ձեր քրֆես, գոնե վաղը 10-20 000 դոլար փող կնեն։ Քֆուրն էլ է իր արժեքը կորցրել, էլ է։ Մենք պիտի ունենանք փոքրիկ հրապարակ, որը շուտով մեզ պետք կգա, ուզեք կախել մեր դավաճանները, ողջանի, ես ինչի տղայա կամ են ինչի տղայա։ Ամնազին դերասաններ ընդեղ են։ Ես կուզենայի իրանց նման խոսել իմանայի, իրանց նման չամացել իմանայի, կարողանայի չամացել։ Եվ որ նստած լապ համանի մոտ էդ կենացը խմ մեզ, կեսցում ես դու դրանով պրծած, չէ։